Ժամանակակից լուծումներ, դասական ու նրբավոճ գործվածքներ, տեքստիլի լայն տեսականի հյուրանոցային պարականներ, խավավոր սրբիչներ եւ խալաթներ, բազմերանգություն, գունային տարբեր լուծումներ, որոնք կբավարարեն նույնիսկ ամենակմահաճ հաճախորդի ցանկությունները։ Դուկան, տեքստիլի արտադրության ոլորտում առաջատար ընկերություն արդեն շուրջ 20 տարի։ Դուկան տեքստիլի արտադրական ընկերությունը 2000 թվականից սկսած իր ուրույն տեղն է զբաղեցնում հայաստանյա շուկայում։ 100% բամբակյա սրբիչներ, բարձեր, վերմակներ, ներքնակի երեսներ, անկողիններ եւ այն ամեն ինչ կապված է տեքստիլի հետ, ինչպես նաեւ հյուրանոցի, սպա սրահի, ֆիտնես ակումբի, գեղեցկության սրահի, բուժ հաստատության բնակարանի եւ ցանկացած այլ հաստատության համար նախատեսված սրբիչներ, բաղնիկի խալաթներ, անկողնային սպիտակեղեն, ներքնակի երես, բարձեր սփռոցներ, կտորի անձեռոցիկներ, ծածկոցներ եւ տեքստիլն ամբողջացնող այլ ապրանքներ, ինչպես մեկանգամյա օգտագործման, այնպես էլ հիմնական եւ դեկորատիվ։ Դուկան ընկերության հետ այսօր համագործակցում են մի շարք լավագույն հյուրանոցներ եւ բարձրակարգ խանութներ։ Իդեպ դուկանում կարող եք պատվիրել ցանկացած նկարով, պատկերով եւ անհատական լոգոներով սրբիչներ եւ խալաթներ։ Դուկան ապրանքանիշի ողջ տեսականում կարող եք ցանոթանալ Տերյան 62 եւ Ադոնցի 1 հասցեներում գործող լայն արձակ եւ լուսավոր խանութներում։